Արդեն 8-րդ օրն է Ադրբեջանը շարունակում է փակ-պահել Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ցրտին մնացել է ճանապարհներին, ընտանիքները շրջափակման տարբեր կողմերում են մնացել։ Նիկոլ Փաշինյան։ Կոնգրեսական փալոնը դիմել է նախագահ Բայդենին, ապահովելու Արցախի ժողովրդի անվտանգությունը։ Ճանապարհի զավթումը կազմակերպածների մեծ մասը հատուկ ծառայությունների նախկին կամ ներկա աշխատակիցներ են։ Արցախի դատախազություն։ Վարչապետի գլխավորությամբ անվտանգության խորհրդի նիստում քննարկվել է տարածաշրջանում հաստատված ռազմաքաղաքական իրադրությունը։ Գերմանիայի արտգործնախարար Բերբոքը դեմ է Ուկրաինայում Ռուսաստանի պայմաններով հրադադարին։ Կիևում տեղի ունեցած պայթյունների հետևանքով վնասվել են կարևոր ենթակառուցվածքներ՝ Կլիչկո։ Եվրախորհրդարանի պատգամավորն առաջարկել է միգրանտների պատճառով պատնեշներ կառուցել Եվրամիության սահմաններին։ Աֆղանստանում թալիբները հրապարակայնորեն մտրակել են 30 մարդու, այդ թվում կանանց։ Միացյալ Նահանգների նախագահ Բայդենը մտադիր չէ այցելել Կիև իր անվտանգությանը սպառնացող վտանգի պատճառով, պոլիտիկո։